Çoğu pizza yapacağımızda. Eres parça pulmeni. Aa. Tabii kayıt parça pulmeni. Rusakan'ın tunu mek Rusakan. Rusakan gumarkan tunu mek. Mahatla kaç tülesi? Kaç yapıyorum? Kaç yapıyorum? Kaç yani? İnç arzı. Eko abi de. Hadi hadi. Kan yok. Kan şunla tıkladın. Hiç kan esin. Hiç kanun esin. Hiç kanun esin. Ես ինչ եք լցրել խանութը նկարեք մեն վերևը հասցեն գրեք ինչ եք անում Ձեր խաչապուրը հետ թալ Քանի է տեղը 10 հատ 10 հատ Ես այո Շատ ընտիր խաչապուրի են այստեղ թխում իմացեք ապրեք ապրեք Սրբազանի առաջ երեխեք ինչ կտան Խաչապուրին օշնորակ բնականություն շատ օգնում է Ձեզ 20 կոմենտ մոտակաշնի չէ Այո, աղջիկ ջան, այս իրենից մեզ ասում են քաշարկով, մաշարկով են գալու։ Քաշարկ չկա։ Էսկով, էսկով նախնում։ Շատ շնորհակալություն։ Որտով է շուտ։ Մեր ստորագրել որ ամեն ինչ ձեր ստորագրությամբ կանեք։ Ձեր անուններ ինչ են։ Շնորհակալություն, ապրեք։ Ոնց որ էս մի թևը պիցա սիրողներ չեն։ Ներա, շնորհակալություն։ Քանի կարող։ Երի փոքր դպորտ։ Այս մինի կարող։ Thank you.